Հիմնականում մենք բաց ենք նոր ուժերի հետ համագործակցության։ Ինչու ենք ասում նոր ուժերի։ Այն ուժերը, որոնք արդեն իրենց ուժերը փորձել են Հայաստանի կառավարման մեջ, արդեն ցույց են տվել ինչ հաջողություն կամ անհաջողություն ունեն իրենք եւ ինչ արդյունք են բերել Հայաստանի համար մինչեւ այսօր։ Նոր ուժերին պետք է հնարավորություն տրվի մտնել քաղաքական դաշտ, մտնել պետական համակարգ եւ փորձել փոփոխություններով ապացուցել, որ հայկական քաղաքական համակարգը ունի մեծ ապագա։ Մենք բաց ենք միշտ եղել, մեր հասարակությունը միասնականության միշտ կողմնակից է եւ բաց ենք եղել միասնական ճանապարհով գնալու։ Եթե մասնագիտական կարևոր խմբեր կլինեն այնտեղ, պրոֆեսիոնալիզմ կլինի, մարդիկ կլինեն, ովքեր որևէ ձևով, որևէ հարցով չեն արատավորել իրենց ճանապարհը։ Հնարավոր է ինչ որ առումով մարդիկ դեռ հասարակության համար լայն ճանաչում չունենան, բայց կարևոր է ունենան պրոֆեսիոնալիզմ, ունենան մասնագիտական ճանաչում, ունենան մաքուր ձեռքեր։ Փոշիացման դեմ պայքարը դա ընդդիմության հիմնական գործողություններից մեկը պետք է լինի։ Այն ուժերը, որոնք վստահ չեն, որ կանցնեն, մեր կարծիքով պետք է ձեռնպահ մնան մասնակցությունից, որպեսզի հնարավորություն տան, որ երկրում փոփոխություններ տեղի ունենան, որ երկրում այս իշխանությունը էլ չլինի իշխանության։